Հերանեկարն եթերում, հերանեկարում այսօր Ռիչարդ Հովանիսյանն է, պատմաբան, Կալիֆորնիայի պետական համալսանի պրոֆեսոր։ Պարոն Հովանիսյան, Թուրքիան վերջերս մեծ աղմուկ բարձրացրեց հայ ընտանիքի կողմից, հայ երիտասարդի կողմից քրոջը եւ թուրք փեսային սպանելու դեպք, լսել եք այդ մասին։ Ո՞վ չեմ լսել ես։ Չեք լսել։ Այդպիսի դեպք է եղել եւ Վերջին օրերին շատ էր քննարկում դա հատկապես թուրքական լրատվամիջոցներում դուք երևույթը ինչի հետ եք կապում որ իրենք այդ բանը առաջ որ հայ տղան այդպեսի քայլի է գնացել Թուրքիայում ապրող ընտանիք պատկերացնում եք արդեն թուրքական միջավայրի հետ հաշտված մարդիկ իրար այսինքն ընտանիքան քրոջը եւ փեսային սպանել է ահա եւ այսինքն հայ են Հա եւ այդ հողի վրա է տեղի ունեցել։ Չեմ կարողացա, իհարկե մեր Թուրք փեսան եւ հայ աղջիկը։ Հա, այդպես։ Բայց ոչ թե ասկության բաժարով կամ ինչ որ մեգա թուրք է, մեգա հայ, այդ բաժարով։ Մեգա թուրք է, մեգա հայ է։ Այո, բայց երևի ասկության իրենց ասկ բադգանելության համար չէ որ այդ արարքը եղած է, ուրիշ խնդիրներ ունեցած է, անդանական խնդիրներ մենք ունենք, շատ խնդիրներ, Լոս Անջելեսի մեջ դուք կլսեք ամեն օր որ խնդիր ընտանեկան խնդիրներ է ընտանեկան խնդիր կա բայց այն ձեգը թվի որ դա բադարան է սպանողը չի թաքցնում որ ինքը դեմ է եղել քրոջը հայ քրոջը հայ աղջկան թուրք տղայի հետ ամուսնանալու ես դա պատահական չեմ հարցնում դա նշանակում է մենք այս ազգի հետ որևէ անելիք չունենք շփման որևէ եզր չկա չէ ես չես էր այդպես որտեվ իրականությունը այն է որ այսօր հայ եւ թուրք խառ նամուսությունները բոսո մեջ երևի կհասնի մինչեւ 50%։ Ահա։ Ուրեմն սա արդագարկ մեկ տեպք մնա։ Կարող է այդ անսայդ բես ինչպես նամուսի խնդիրը, վատվի խնդիրը եւ այլն չեն ուզեր որ օդարի կնա, թուրքի կնա։ Կարող է սպարակային լինել, բայց դա ընդհանրացած մոդեցում չէ։ Իհարկե գտնան գոմնագի օրեն վադս կալ կամ ամոտս կալ եւ այլն որտեվ 20-30 տարիներ առաջ դա բոլորովին բասարված էր չկար նման դեպքեր բայց գիտեք տարիները որ գանցնին երդասարքներ ավելի հերանան անցյալ են գերտան նույն համասարանները եւ գտեսնենք որ թուրք ներգա սերունդը արթիական մոդեցումներ ունի ունի այդ նախաբաշարումները ասկային ասկանային մոլուջուն շատերը այսինքն նայած ովքեր եւ գգապին անանգ որ այս պարակային ես կգարձա որ դա ինչ-որ դեպք է ինչպես ես չեմ իմացած բայց մյուս կողմեն մյուս դեպքը որ գլսվի Բեշիկտաշի ֆուտբոլի խումբն է ուր իրենց ասենք ֆան խումբի գոմնագիտներում մեկը հայ է եղել եւ այդ հագարակ խումբը անընդհատ գսեն շուն հայեր այսինքն այդ Բեշիկտաշի ֆուտբոլի խումբը շուն հայերու խումբն է ուրեմն այդ ռասիստական սկացումը գիավորի արդահայտությունը թերևս կա եւ նայած հատկապես ավելի ցածր միջին եւ ցածր այդ դասակարգներում մեջ։ Եվ փակենք Թուրքիայի թեման։ Այո։ Ինչ է թուրքերի ուզածը եւ արդյոք նրանք այս անցած տարվա ընթացքում ինչ որ բանի հասան։ Ես չես էր որ դեղ հասան, ոչ, թուրքերը իհարկե Ոսկե միայն մեր հետ հարաբերությունների մասին չի։ Թուրքերը լայն ծրագրեր ունեն կապած հարավային Կովկասի հետ հարաբերությունների։ Իհարկե, թուրքերը գուզեն դառնալ միջազգային ուժ եւ որոշ չափով դարձած են արդեն, որովհետեւ իրենց իսկապես պետք է շնորհավորել իրենց ղեկավարությունը, որովհետեւ իսկապես դնդեսական ուժ դարձած են։ Եվ դա բխում է Միացյալ Նահանգների շահերին։ Այո։ Այո։ Նահանգները ուզում են որ Թուրքիան այսօր Միացյալ Նահանգները պատճառն են որ դարձավ դա այդ ուժը ունենք իրենց ներքին բայց դեմ չեն որ դառնա Թուրքիան ոչ ընդհակարակը ընդհակարակը եւ դրա համար երբ ցեղասպանության հարցին կգա ավելի զգուշ պիտի լինեն որովհետեւ չի վշտացնեն թրկական իշխանությունը որովհետեւ դա ուզա դառնա ռեգիոնալ ուժ եւ բայց չէ ասել որ հասած են այդ նպատակին անիմաստով իրենց նպատակը ինչ է մեր բարակային ամենայն թեպս մորցնել դա եթե մենք մորանանք մեր անցյալը դա իրենք արդեն հաջողած են եւ իրենց համար դուրը բացված է մինչեւ կենտրոնական ասիա հասկանալ եմ
Հիմա մի կարճ, մենք շատ ժամանակ չունենք, դուք Հայաստանի ներքին կյանքին հետևում եք։ Որոշ չափով, բայց փորձեմ քաղաքական հարցերով չսպավել։ Քաղաքական հարցեր, բայց հետևում եք ժառանգության քայլերին, թե ավելի շատ հայ հեղափոխական դաշնակցության։ Այսինքն հետևելով ինչ կնշանակի, համագիր լինելով, թե հետևելով։ Դաշնակցությանը ես չեմ կարող ասել, դուք համագիր չեք։ Իսկ ժառանգության գործունեությունը ինչպես է գնահատում։ Ես կսեի, որ նման պետություն Հայաստանի Հանրապետության համար առողջարար է ունենալ ակտիվ օպոզիցիա։ Հայաստանը չէ ունեցած շատ ուժեղ և ակտիվ օպոզիցիա, հակառակորդ գուսակցություններ, ժառանգությունը մի փոքր ցայն է, ես կթվի, որ խիլջի ցայնն է հասարակության, որտեղ ուր որ գերտամ և կտեսնեմ ժողովուրդը ժառանգության ղեկավարի իրենց վերաբերմունքը, իրոք և համակրանք և հույս կգաբեն, չեմ գիտեր որքան իրաբաշտ է այդ հույսը, ամենայն թեպս գարդահայտ է ժողովուրդի ինչ-որ… Դուք ինչ հույս եք կապում ժառանգության։ Ես ինչպեսի բավական վերաբահ եմ, ես շատ մեծ հույսեր ոչ բանի չեմ գաբեր, ես միայն գիտեմ, որ այս երկիրը պետք է զարգանա և իր հասարակական հարաբերություններու մեջ և հատկապես տնտեսապես։ Եթե տնտեսականը զարգանա, ժողովուրդը հանգիստ ապրի, թշպախտը պատկերը չներկայացնեն, արդաքախտը եթե թաթրի և այլն այս մյուս խնդիրները ավելի առիթ կունենան զարգանալու ժառանգության նման կամ հայ հեղափոխական դաշնակցության կամ որևէ ուրիշ հակառակորդ ուժի, օպոզիցիայի ուժի շանսերը շատ ավելի շատ պետք է լինեն։ Պարոն Օրենսյան, իսկ ակադեմիայի հետ կապ ունեք մեր գիտությունը։ Ունեմ, անդամ եմ։ Անդամ եք։ Այո։ Այս ընտրություններին չեք մասնակցելու։ Գիտեք, ես 1990-ին ընտրված եմ Հայաստանի ակադեմիայի անդամ, այդտեղ սովետական օրերով։ Եվ կարծես թե առաջի արդահայտությունն էր և հակասովետական, որովհետև ես գիտեք, հեղինակն եմ 5 հադորանոց առաջի հանրապետության պատմությունը ես եմ։ Այն ժամանակ գուսումնասիր է, երբ այստեղ արգիլված է և գիշեմ, որ սովետական դարիները գոմնագի օրեն բադմապանները և այն որոնք թերևս պասա, ասիքն, հրաբարագայով, հրաբարագային օրեն չեն գրնար կնահատել, գոմնագի օրեն կնահայտային և կփորձեն ամեն ձևով օգտակար լալ։ Լավ, հիմա ինչ են վիճարկում, ինչու են վիճում իրար։ Ակադեմիան ինչու վիճում, ես չեմ հասկանար ինչու։ Ես ճշնսած սովետական դարիներուն ավելի սերտ հարաբերություն ունեի ակադեմիայի հետ, որտև ստեղ գարկու գանոն մգար, որոշ գարկու գանոն։ Այստեղ այսօր գիտեք, հատկապես չեմ ասեր, որ ակադեմիան անպայման է, բայց նույնիսկ հատկապես Լոս Անջելես Հայաստանեն եկած այդ զանգվածներու մեջ կան մի քանի հոգիներ, որոնք չես գիտեք, կարծես թե իրենց արժանապատվությունը բավարար չափով չի քնահատվիր կամ ինչ, և ելած են որոշ բայքարի, որում կարևորությունն ես չեմ գտնար դալ, որովհետև ժամանակ չկա, իմ դարիքս չի ներեր, որ այդ ներքին խնդիրներու մեջ մտնել, աշխատանքն է, ես դեռևս 5-6 հատորներ ունիմ հրատարակելու, այս գիտեք գիտաժողովներ կազմակերպած եմ հայ ժողովրդի բադմական քավարներու ու քաղաքներ, արմդա Հայաստանի հիմնական բոլոր քաղաքներու ու քավարներու բադմությունը գիտաժողովներ կազմակերպած եմ, և այդ գիտաժողովներու զեկույցները կխմբակրեմ, կմշակեմ, կհրատարակեմ, և մինչև այսօր ունենք 10 հատորներ, և թերևս ունիմ 5 հատորներ, և դարի շատ դարի չեմ մնացած ինձի համար, ուրեմն այդ ակադեմիայի խնդիրը… Չէ, դուք դեռ երկար եք ապրել, դուք կհասնեք… Բայց ամեն ինչ ուզեմ ասել, որ չարժեր ներքաշվել, նման այսպես սիուսավ… Շատ սուր պայքար է և դժվար է պատկերացնել, թե հանուն ինչի են պայքարում, բայց մյուս կողմից է կան մարդիկ, ովքեր ասում են պարս փողի կռիվ է։ Գուցե որոշչապով և այդպես է, որովհետև ինչպես սովետական դարիները որքան որ սենք սահմանափակ էինք, միաժամանակ ֆինանսավորվում էր, որոշ կարգու կանոն կար, բայց մյուս կողմից պետք է շեշտել, որ շատ-շատ նվիրված, նվիրյալ անսեր կան։
ակադեմիայի մեջ, բոլոր հաստատությունների մեջ, ես քիշեմ Կուկայի այստեղ 90-ական թվականներում այս արխիվները, որ այստեղ շատ մոդեռն pedagogan արխիվները, ծուր սառնամանիքի մեջ, բայց մարդիկ թեր Կուկային աշխատանքի եւ ամեն ծով գուզային օկտագարը լալ ինձի որդեւ ես առաջի հանրապետության պատմությունը կգրեի եւ իսկապես կքնահատեմ այդ ասենք խավը նվիրված խավը որում վրա մենք հույսեր կգանք իհարկե այդ խավը պարտադիր է եւ պիտի ունենալ բայց տեսեք այսօր հասարակությունը շատ տրիվիալ հարց է տալիս ասում է եթե մենք մեր ակադեմիկոսներին կերակրում ենք ապա ուր է նրանց տվածը մեզ չեն տեսնում այդ տվածը Ով պիտի զբաղվի այսօր։ Պետք է ասեմ, ոչ մի ակադեմիան, կարծեմ, որ քիդական գյանքը, դուք գիտեք ինձանից լավ, ինձ մե լավ, որ քիդական գյանքը, ուսումնական գյանքը նահանջի մեջ է, կամ նահանջեց անկախութենեն հետո, որտեղ գարեկները երևի այնքան շատ էին, որ դա առաջի ինչի կսեն քիզի վրա պետք է մնար, բայց առաջի քիչի վրա չի մնաց։ Եվ ինձ գտավի, որ դա սկսած մանգաբարդեզեն մինչև համասարան։ Ես այստեղ կզարմանամ, երբ որ համասարանը կովեն կանցնեմ, մեր կով ամեն ուսանող ունի իր գիրքերը, իր դետրակները, երբեմն Հայաստանին կան հյուրեր իմ դասարանը, որ ասենք 70-80 հոգի հայ ժողովրդի պատմությունը անգլերեն լեզվով եւ մեծ ամասջնը ոչ հայեր եւ կզարմանան թե ուսանողները ինչպես այսպես ուշադիր կլսեն եւ նոթեր գառնեն, մինչեւ չեմ ուզել քննադատել, բայց երբեմն այստեղ համասարանին առաջ ընկալեմ, ոչ մեկ դետրակ, ոչ մեկ գիրք կտեսնեմ, գեղեցիկ հագուստներ շորեր սև այսպես սկեսներ դրամարտոց մեզ սիգարետն ալ ցերկենին երևի այսով ուսումը կստանան ավարտենք շատ կարճ մեզ պետք է ակադեմիան թե ոչ այո ակադեմիան լավ գաճար էր թեև ամերիկայի մեջ նման մենք ակադեմիա չունենք մենք մեզի համար համասարանը եւ ակադեմիան մեկն է որտեղ օրնակ ես որ համասարան տասախոսը միաժամ գսպասում որտեղ պրակտիկ գործ է արվում ես պետք է գիտություն է ստեղծում միաժամ պետք է ուսումնասիրություններ կատարեմ հրադարակություններ այստեղ ակադեմիայի իմաստը այն է որ մարդիկ իրենց նվիրվեն ուսումնասիրություններուն եթե ունիս փողը որ կարող ես անել այդ բանը ես կգարցեմ որը լավ բան է միայն թե պետք է արթիանա եւ մեջ պետք է ներքաշենք երդասարտ ուժեր որոնք իմանան օդար լեզունեն համապետական ուսումնասիրություններ կարողանանել եւ այլն։ Ամենայնիվս մենք մեր հույսերը չենք կտրել եւ ինչպես է հուսատրիչ երևույթներ կան այս ընդհանուր երբեմն դխուր բադգերի մեջ։ Շնորհակալություն։ Ես շնորհակալ։ Ահա, այսպես է նա, Ռանակալ Ռիչարդ Օվանյանի մասնակցությամբ։ Բաժողություն։